Ակումեացիաները շարունակվում են, ոմանք հիասթափվում են, ոմանք հուսահատվում են, բայց ես կարծում եմ, որ մենք այլ ճանապար չունենք, պայքարի ենք դուրս եկել, ինչպես երեք իմ հյուրերից մեկ ասեց, հրյաները 40 տարի քայլեցին միջև հասան, հիմա ինչ որ սկսել ենք տրտընջալ, բողոքել, ձեր կոչը, ձեր խոսքը, ինչպես է գնահատում այդ բողոքողների, տրտընջողների խոսքը, ինչպես է տեսնում, խնդրեմ։ Ես էլ ասեմ, որ Նիկոլի իշխանությունը մի օրում չեկավ, 20 տարի, 20 տարի, ես մեզ դզրուգի պես երվի արյունը ծծեցին, աշխատեցին, միջև որ հասան իրենց նպատակին, 20 տարի դարբեր միջոցներով, դարբեր մարդկանց հետ փորձեցին, որ մեր Հայաստանը այս օրին հասցնեն, իսկ բայկար քանի օր է սկսել, իսկական բայկար քանի օր է սկսել, ամս 25-ից, դրանից առաջ Ազատության հրապարակում ամսու 17-ից, զատգվավորվանից, դե բայկարը նոր փուլ է մտել, մարդիկ իրավունք չունեն հիասթափվելու, ընդհակառակը գրվի գեսին չեն թողնի ճակատը, ավելի ուժպիտ հավաքես գամք և շարունակես բայկարը հասնելու կնպատակիդ թշնամուն դաբալելու, հետա ժողովուրդ միացեք, հերիքա լուսամուտներից, ինտերնետի հետև նստած դիտեք, Թեփանը ալնում, օրինակ երբ որ իմ ոտքը ցավացրել էի, երբ որ ես չեմ մասնակցել, ամսու 17-ից մասնակցում եմ, երբ որ դանն էի, մեջքի ցավ և ոտս ուրած, վիրահատված ոտս, և այդպես բացակայել եմ երբ որ, ու ինտերնետով հետևում էի ամեն ինչին, ու տեսնում եմ, միան ես չեմ հետևոտ, 5000 հոգի մի ալիքի վրա հետևում է, 2000 հոգի հետեղա հետևում, դե հետևելու փոխանակ հետևեք, եկեք իջեք հրապարակ, իջեք հրապարակ, ես գործը արագ կսիրե, ես գործը եթե արագ եք ուզում, բայց ձեր մասնակցությունով դարականա, ինչ ասեմ, ինչ սել է հիասթափվել, նոր է սկսել, պիտի վերջացնենք ես գործը, սկսել ենք, պիտի վերջացնենք, հիասթափվել չկա, ուժ հավաքել և բայկարը շարունակել։ Սկսել է բիրտուշ կիրառել ոստիկանության գործողություններ, խնդրեի գնահատեք։ Ոստիկանության բերետավորներն ու կարմիր բերետավորները։ Կարմիր բերետավորները ավելի ոնց որ նկատել եմ օրերը, ես ասած ամեն ինչին մասնակցում եմ, կարմիր բերետները ավելի ճնշում են, որտեղ որ է Սաղաթելյանը, Իշխան Սաղաթելյանը, որտեղ որ ժողովրդին առաջնորդում է, այդտեղ է ճնշումը, ոնց որ հատուկ Սաղաթելյանի թեմ կամ ասենք այսպես ճակերտների մեջ Դաշնակության թեմ, այդ էլ սխալ եմ անում, որովհետև այդ մարդիկ դեղի դվողը չեն, իրանք դեղի չեն դալու, բայկարը շարունակվելու է, սա գանք չի առնելու, թող ինչ ուզում են անեն, ոչ ոք վախեցող չկա, ոչ սերպագալությունից, ոչ տադավարությունից, և հենց որ իշխանապողություն եղավ, ովքեր որ պրնվել են, ովքեր որ սերպագալվել են, ովքեր որ հալածվում են, այդ ամեն ինչը վերջանալու է, գարջ է, այս իշխանությունների, պետք է դիմանալ, պետք է դիմադրել, այո, հետ չկանգնել, չվախենալ, չվարանել, հոգեվարքի մեջ է, իշխանություն, կարմիր բերետներից, ոստիկաններից հրաժարվում են, ու այդպես կհրաժարվեն, երևի ենկամ մեծ բարգևավճար են խոստանում, որ մի ամիս էլ իրանց աթորների վրա նստած մնան, և այդ ընթացքում իրանց գարչ խելքով ժողովուրդը հիասթափվի, գաշարում են, ուղղակի ոստիկաններին գաշարում են, ես կամ փող, մեկ ամիս էլ էլ դենակ ես ժողովուրդը հիասթափվի, թե չէ, թե փողոցում կմնա, թող իմանամ, որ դա չի աշխատել, իմ իմանալով, լսելովս, որոշ կարմիր բերետավորներ հրաժարվել են, որոշներն էլ ուզում են չեն ազատում աշխատանքից, ամեն ինչ անում են, համոզում են, երևի համոզել որնա, համոզել է հետա, որ երևի դրեք ես ամիս էլ $1000 ավելի կստանակ, դրեք ուրեմն այդ կանջ են ժողովրդի, ժողովրդը վախենա իրանց խելքով, կամ
Մեկ ամիս էլ սկսկեն էս ամեն ինչ իրաց աթորներին գարչած մնալ եւ ժողովրդը յաստափվի։ Այդպես են մտածում երը, որը ցախողության են գնալու, չի աճողվի իրաց հետ։ Սյուրքը կարելի ասել, որ արդեն արթնանում է, եթե նկատի ունենանք, որ Հոլանդիայում սյունած ողջուններ հղեցին, Լոս Անջելեսում կարծես թե արդեն արթնացում կա, կարող ենք ասել, որ արդեն ճիշտ է, դանդաղ, բայց սթափում են եւ հասկանում են, որ այլևս Հայաստան աշխարհը լինի չլինելու հարցն է։ Սպուրքը վաղուց գիտակից է, թե ինչ է կատարվում։ Փախտը բերել է, գնացել է Հոլանդիա, մի քաղաք, որտեղ մի բուր հայեր կան եւ այդքան այդ ծևով իրեն դիմավորել են։ Պատկերացրու, եթե Լոս Անջելես կնար ինչ կանեին իրեն, հաստատ մի 5000 հոգի, 10000 հոգի իրա թեմեր են լելու։ Ցայնը ողջունները սյունյած ավելի բարձր ցայնով էր հասնելու իրականչներ։ Սպիրկը վաղուց արդուն է, Սպիրկը միշտ Հայաստանի հետ է, Սպիրկը ուժեղ Հայաստանի հետ է, ուժեղ հայոց բանակի հետ է, Սպիրկը Արցախի հետ է։ Եվ մեկը չկարա ուրանալ Սպիրկի առանձները անկախությունից ի վեր, Արցախյան ազատագրական պայքարի առաջին օրից մինչև այսօր Սպիրկի թերագադարությունը մեկը չկարա մոռանա։ Այո, կամ ուրանա։ Եվ լավ է, որ հիմա արդեն Սպիրկի շարժման հետ միասին։ Այո, բայց Սպիրկը, այո, Սպիրկը մեր հայերն են, մեր քույրերի եղբայրներն են, բայց առաջին հերթին Հայաստանում ապրող հայի դունն է։ Մենք մեր ուսերին առաջի ցանը բարդականություն մենք պետք է անենք։ Մենք պետք է հերացնենք այս իշխանությունները, այդպես էլ Սպիրկը նորից հույսով ներսուկ կգանքնի, ուժ կտա, փող կտա, ամեն ինչ կանի, ինչ որ պետք է նա։ Ինչ ունեք ասել են անտարբեր մարդկանց, որոնք միշտ թվում է, որ Շահի Աճեմյանը պիտի այս երեք պատերազմով անցնի, ինքը տանը նստի մեծ-մեծ բրդի, Շահի Աճեմյանի նման մարդիկ պիտի գնան փողոցում քայլեն, ինքը տանը նստած մեծ-մեծ բրդի, եւ ինչ որ պատճառաբանություններ նախքիններ, ասի, չգիտեմ ինչ ասի, ինչ որ անուններ տա, որ չեմ ուզում գնալ։ Ինչ ասեմ, այդ տեսակ մարդկանց, եթե գիտակցություն չունեն, ես ո՞նց իրանց գիտակցությունը արտնացնեմ։ Ոդս վիրահատված Քևորք Չավուշի արձանից մինչև Ֆրանսիայի հրաբարակ քայլել եմ, քրդինքների մեջ, ոդս ցավելով, տրաբաջարով, մի քիչ այսպես տետևագի հիվանդացավ, ոդս ուրեց, երկրորդ չեմ մասնակցել, բայց իրականություն ա, որ ամսու 17-ից ես ամեն օր 8-ից 12 ժամ հրաբարակներում եմ եւ ամեն ինչին մասնակցել եմ։ Անտարբեր մարդկանց կարամ ասել, խեթենի գլուխնի թավակիկ։ Սա դե որ թուրքը գա իրենք ասեն մենք անտարբեր ենք, մեր լիզը մի կտրենք, բացնի դա, որ ասեն ինչ միամիտ են, բայրաքթարը որ գա կասեն այն ուղությամբ գնացեք, մենք անտարբեր ենք եղել, մեզ մի մուսալերում էլ 1915-ին ժողովրդի մի մասը գնաց հանձնվեց թուրքերին ու բոլորը մորթվեցին, ով սարը բարձրացավ, բայկարեց, հաղթեց ողջ բայկարել է, ինչ ասեմ, այսի բայկարը մեր հայրենիքը բաբանելու, այսի բայկարը չդրկանալու, չդրկացման չգնալու, սա պայքար է մեր արժանապատվությունը, մեր հայի անունը յետ վերագանքնելու, արժանապատվությունը վերագանքնելու պայքար է ես եւ կոյադևման։ Ու այստեղ մարդիկ թող իմանան, ոչ մեկս մեկի համար չենք գնացել, ով որ գճանաչեն։ Ես այսօր Վանեցյանի գողքն եմ, Արավոտից իրգուն Սաղաթելյանին եմ բարևում, Արավոտից մինչև իրգուն Մույսներին եմ բարևում, բոլորին բարևում եմ, բոլորի հետ խոսում եմ, բոլորս միրար հետ ենք։ Այստեղ չի գա անհատի ճաշտամունք չկա, այստեղ գա հայրենիքի ճաշտամունքը։ Ասկի գոդորածից, ցուլումից փրկելու եւ մեր սահմանները վերականգնելու։ Այդա պայքարն է։ Ուրիշ ոչ մեկ բան։ 4 տարի է խոսում ենք, ամեն ինչ ասել եմ։ Բան չկա, որ չեմ ասել, եթե չեն հասկանում, հոզորով չէ, չեմ գարա, եթե չեն հասկանում, գիտակցություն չունեն, թող իրանք մի ռոբե իրանք սեր կտնեն, իրանք սրդին խղջին եւ մտածեն, խորը մտածեն, պետք է մասնակցեն, թե չէ, իրանք իրանց թող պատասխանեն, խղջով պատասխանեն, ոչ ավել, ոչ պակաս։ Առաջնորդներին են հա քննադատում, ինչ կարող եք ասել։ Առաջնորդներին քննադատում են, խնդրեմ, ով ինքն իրան ավելի լավ առաջնորդ է ասկում, հավատում է, որ ինքը գարա առաջնորդ է, թող գա։ Բոլորն են ասում, թեմը բաց է, գարա քելեր պեմենտ խոսել։
Ինչ ասեմ։ Գարարա շնորհել, գարարա շնորհ։ Ինքը մե ով այդ քնատարողները, եթե իրանք իրանք առաջնորդեն, ասկում խնդրեմ թող կան։ Թող կան, ներգրավեն իրենց միտքերը, իրենց ուղին, իրենց քծակիրը։ Ու եթե քեթը գլուխ բան են ասում, հետևեն իրանց։ Եթե եթե առաջնորդին ինչ ես, առաջնորդները ինչ է հավանում, եկեք դուք առաջնորդեք, ինչ ասեմ։ Թող կան խելաց բաներ ներգրավեն, իջնեմ մեջտեղ, տեսնեմ գարան առաջնորդը։ Այդ առաջնորդներին շահավանող մարդիկ արդյոք իրենց կյանքում 10 հոգի ղեկավարել են։ Մնաց որ ժողովուրդ ազգ mass-ը ղեկավարեն եւ պատասխանատվությունս կան։ Առաջնորդ լինել կնշանակի պատասխանատվություն նաեւ զգալ։ Հեշտ բան չէ, ամեն մարդու կոր չէ, երկրի նախակալ լինի, վարչապետ լինի, ափերին մեկը գաբիգի մեկը բերին դեսեք ինչ եղավ։ Ինչ ասեմ, պատասխանատվություն է։ Աշխարհում ովև է մեկ երկրի նախակա, որ ընդդրվում է, դա մեզ 4-5-6 տարի հետ մազերս միտակել է։ Գիտեն ազգ ղեկավարելը, երկիր ղեկավարելը հեշտ է։ Եկեք ղեկավարեք, առաջնորդ չեք հավանում։ Իսկ ես շատ լավ եմ հավանում եմ մեր առաջնորդներին։ Ճիշտ տայլերով գնում են։ Ինչ կարելի անել, անում են։ Ինչ եք ուզում։ Ոչ մեկը գախարտական փայտիկ չունի իր ցերկը։ Սա հավակական գործունեություն է, սա հավակական փափուկ հեղափոխություն, չասեմ, արդեն հեղափոխություն բառը 18 թվականից խայտարակվեց։ Են թուրքական հեղափոխություններ։ Հա, ամենայնտեղս, էսի ազգային զարթոնք է։ Զարթոնք, զարթնել, ազգը զարթնում է, զարթնի լավ։ Եթե հավատում եք, որ ես անգամ ստացվելու եմ։ Ստացվելու եմ, ոչ մեկը չգանկնել։ Ոչ մեկը չգանկնել։ Այդ երբակալություններ, բան, ոչ հիմա։ Չերբակալում են, չերբակալել։ Գոր Մաղաթեփոսյանին, Գոր Սարգսյանին, Տարոն Մանուկյանին, Սուրեն Դաշնակցական դրույթ։ Դաշնակցական, Գերասիմ Վարդանյանին, ախր մեկ անսով բան, Կալանավորման բան։ Գիտեք, Ավետիք Չալավյանին։ Լավ, այսպես բան ասեմ, այդ չերբակալողները, հրամանդվողները, եթե դաշնակցության մասին մի քիչ իմանային, այսպես բաներ չէին անի, որովհետև դաշնակցական մարդը ծնված օրվանից դաշնակցության շարքերում փոքր տարիքից մինչև մեծանալը այնպես են թրծված, այնպես են տաստիրակվել, ոչ մահից կվախենան, ոչ թուրքից, մնաց որ ներքին դաշնամուց վախենան։ Այս դղերը հեղափոխականներ են, հայ հեղափոխական դաշնակցության դղերն են։ Ինչը ես էլ իմ կյանքում փոքրուց ապրել եմ մինչև 10 տարի առաջ, ճիշտ է գուսակցությունը դուրս էլ եմ, բայց մինչև 50 տարեկանս մանկուց, մանկաբարձրից եղել եմ դաշնակցական եւ խորը դաշնակցական։ Դաշնակցականներին չեն կարա վախացնել։ Թող քիչ մտ դաշնակցության պատմությունը ուսումնասիրեն։ Սա մի գուսակցություն է, սա մի փաղանք է։ Ես մի շարքեր ունի, որոնք ապսեների վրա պատմության մեջ գլուխներ եմ դերել։ Թշնամու գլուխները ապսեների վրա կբերեն եւ կհրամցնեն։ Դղերքի մեկը չկարա վախացնել, որովհետեւ դաշնակցականը փոքրուց էլ սովորել է հեղափոխականը միտ մեռնի կամ քնթագով, կամ գախաղանով, կամ փանդի մեջ։ Ինչի են պետք անձնական սերն ու փառորությունը, երբ հեղափոխականը պիտի խոնարհվի ասկի սիրուն առաջ, հրայր թժողքի խոսքը։ Սա ամեն մեկ դաշնակցական փոքր մանկաբարձրից սովորել է։ Հրամանդվողները քիչ մտող ուսումնասիրեն, ում հետ են խաղանում։ Աստված չանի դաշնակցությունը հակադարձել։ Աստված չանի։ Բայց տավաժանների ինչին էր։ Հիմա այդ գլում է։ Չգիտեմ, մեջը չէ։ Բայց ասում եմ, ես իմ իմացած գուսակցությունը, ես գիտեմ, որ Աստված չանի այդ տեսակ բաների անցնի հակադարձել։ Դե հիմա արդեն տեսեք ձերբակալություններ, բան փորձ են անում։ Դե էսքիս առաջ է, Լևոն Դերպետրոսյաններ արեց ժամանակին, Լևոն Դերպետրոսյաններ արեց, ամեն ինչ արեց, որ հակադարձեն, էլի գեցե դաշնակցությունը, որ այդ ժամանակ արյունահեղություն չարեց։ Երևի այսօր էլ նույնը անի, արյունահեղություն չանի, որովհետև դաշնակցական մարդը սովոր չէ հայի վրա ցերկ բարձրացնել, արյուն տապել, չի կարելի, բայց տավաճաններին կարելի է։ Ինչու պիտի հենց այսօր ժամը 4-ին բոլորը գան Ֆրանսիայի հրապարակ։ Չգիտեմ, ես կազմակերպիչ չեմ, ես մասնակից եմ։ Մարդու որ խոսք ունեք, ասելու ինչու։ Երևի մի բան կա։ Առաջ մի օրից ասում եմ, մենք այսօր
ամսու 17-ից ես ինքս բոլորին էլ ասում եմ, հավատքով, հույսով, բայկարով պիտի հաղթենք։ Հիմա հավատում եմ, հույսով եմ, հավատում եմ, որ կարևոր բան կա, հույսով եմ, որ լավ բան ենք անելու այսօր, բայկարելու եմ մինչև հաղթանակ։ Դրա համար ժամը 4-ին ես կլինեմ այդտեղ։ Շնորհակալություն, շնորհակալ եմ, ես պարոն Ղազարյանին եմ հրավիրում, շնորհակալություն պարոն Հաշեմյան, մեր